տարիներ պիտի ուզէ, վստահ եմ, որ նոր յարաբերութիւններ յստակ ըլլայ աշխարհիկ իշխանութեան եւ կրօնական իշխանութեան միջեւ։ Եւ այսօրուայ հարցը միայն կաթողիկոսին եւ վարչապետին տարբեր արեւմտեան կամ ռուսական աշխարհայեացքներ ունենալու խնդիր, որ վերջին հարցը այդտեղ կը հասնի կոր, չէ՞։ Անկէ անդին բազմաթիւ այլ հարցեր կան, եւ տուրքերու, եւ այդ երեւոյթը, որ քահանաները պէտք է աշխատավարձ ստանան կամ ոչ, եւ այլ այս ամբողջը ժամանակին, գիտեք, այո, բայց այստեղ նաև երկու տեսակ խնդիր կա։ Մենք պատմականէն հեռու գացինք եւ ուզամ ետքը վերադառնանք։ Այս հարցերը միայն Հայաստանի հարցերը չեն։ Այսինքն կրնայ ըլլալ, որ վարչապետը կամ օրուայ իշխանութիւնները գոհ մնան ինչ որ համաձայնութեամբ, բայց ինչ որ իրենք կը համաձայնին Էջմիածնի հետ Հայաստանի տարածքին վրայ, պէտք է իմանան, որ նաև նոյնը պէտք է ըլլայ ամենուրեք, որովհետեւ մենք չենք կրնար երկու տեսակ հայկական եկեղեցի ունենալ, եւ յուսամ Հայաստանի մէջ մէկուն միտքէն չանցնի, որ ըսէ, որ գիտեք, մենք անկախ պետութիւն ենք, մենք մեր եկեղեցին ունենք, դուք գացէք ուզածնիդ ըրէք։